մենք պայքարել ենք, պայքարում ենք եւ պայքարել ենք եւ մենք չենք ընկրկել, որովհետեւ մեր եթե մենք յետքայլանենք, մեր յետքայլի ընթացքում մենք ընդունենք ավելի խորանդուն դակնակ այսօր Հայաստանի Հանրապետությունը եւ բոլոր պետական գործիչները այսօր հասկանում են, որ հիասթականության արդյունքում է հնարավոր հաղթանակ տանել թե ներքին, թե արտաքին թշնամու այս բարելավությունների հետ կապված։ Այսինքն մենք ունենք խնդիրներ ներքին քաղաքական դաշտում, որովհետև քաղաքական դաշտը այսօր ուզուրպացված է Նիկոլ Փաշինյանի կողմից, որովհետև այսօր քաղաքական այլակարգություն ունեցողները բանտերում են, որովհետև այսօր մարդու իրավունքները ոտնահարված են, Հայաստանի Հանրապետություն չկան մարդու իրավունքներ, եւ այդ մարդու իրավունքների չլինելու պատճառը Նիկոլ Փաշինյանի իշխանության երկարաձգումն է, որտեղ Նիկոլ Փաշինյանը հասկանում է, որ միայն մարդկանց ձերբակալելով, կանոնավորելով, միայն մարդկանց լրացնելով է հնարավոր որոշ ժամանակ իշխանության մնալ ավելի երկար։ Մեն կարմիր վերետաբորների միջոցով, որ կանանց եւ երեխաներին եւս ծեծի ենթարկելով, նրանք փորձեն վախ սերմանեն հասարակության շրջանակներում, բայց հասարակության շրջանակներում այդ վախը չկա եւ չի էլ եղել, քանի որ մենք փողոցում ցույց ենք տվել, որ մենք չենք վախում, մենք մեզ հնարավոր չի վախենալ, որովհետեւ մենք պայքարում ենք մեր հայրենիքի համար, իրենք են պայքարում իրենց աթոռի համար։ Մենք պայքարում ենք, որ վաղը Հայաստանի Հանրապետությունը լինի։ Մենք պայքարում ենք մեր երկրի անվտանգության համար, մեր երկրի անվտանգությունը վերականգնելու համար։ Մենք պայքարում ենք, մենք այն խրամատում ենք, որը պահում է հայոց պետականությունը, Հայաստանի Հանրապետական կուսակցությունը եղել է, կա եւ լինելու է այն ուժը, որը որ պահելու է այդ խրամատը, որը որ պահում է հայոց պետականությունը։ Պարոն Դանելյան, իսկ ինչ է կատարվում ընդդիմադիր դաշտում, որովհետև դուք բողոքում եք իշխանությունից, իսկ իշխանությունը գովում է խորհրդարանական ընդդիմությանը, նույնիսկ ասում է արտահերտ ընտրությունների կարիք չկա, հազիվ սկսել ենք նորմալ կառուցողական աշխատել, սա պնդում է Ալեն Սիմոնյանից մինչև ԿՊԱ-ական պատգամավորներ, հա, Արշակ Հակոբյան եւ այլն։ Ինչո՞ւ սա, կբացատրեք։ Ես կարող եմ խոսել պարլամենտական գործունեության վերաբերյալ իմ կուսակցության ներկայացուցիչների մասին, հանրապետական պատգամավորների վերաբերյալ ես կարող եմ ասել, որ մենք ասել ենք, ասում ենք եւ ասելու ենք, որ մենք պարլամենտական մեր գործառույթները իրականացնում ենք Հայաստանի Հանրապետության ժողովրդի պատգամով, մենք ազգային ժողովում ենք հայտնվել Հայաստանի Հանրապետության ժողովրդի ընտրության, և մենք օգտագործում ենք այն գործիքակազմը, որը որ տալիս է ազգային ժողովը, օգտագործում ենք այդ գործիքակազմը ի օգուտ Հայաստանի Հանրապետության և ի օգուտ Հայաստանի Հանրապետության քաղաքացու։ Մենք հնարավոր բոլոր քայլերը իրականացնում ենք, որը որ կա մեր լիազորությունների մեջ որպես ազգային ժողովի ներկայացուցիչներ, և մենք չենք վախենում արտահերտ ընտրություն ասվածից, եթե արտահերտ ընտրությունը իրականացնողը չլինի Նիկոլ Փաշինյանը, այսինքն մեր ասած արտահերտ ընտրությունների եւ մնացած մասով ո՞րն է։ Մենք ասում ենք, որ Նիկոլ Փաշինյանը խափեությամբ է հաղթել ընտրությունները, խափեությամբ է հաղթում ընտրությունները, եւ դա կեղծ օրակարգ է ընտրությունների մասնակցելը։ Մեզ պետք է միասնականություն, որ խաղաղ անհնազանդության միջոցով Նիկոլ Փաշինյանի իշխանությունը հեռացնել Հայաստանի Հանրապետության, Նիկոլ Փաշինյանի կառավարվող Նիկոլ Փաշինյանի կողմից կառավարվող խումբը հեռացնել Հայաստանի Հանրապետության իշխանությունից։ Մենք գիտենք, որ ընդդիմության մեջ եւս կան որոշ ուժեր, որոնք որ համարվում են բոլորի կողմից ճանաչելի են որպես լատենտ նիկոլականներ։ Մենք գիտենք, որ ընդդիմության մեջ կան ուժեր, որոնք որ իշխանության հետ այս կամ այն կերպ ունեն համագործակցություն։ Մենք գիտենք, որ մեր հասարակության տարբեր շրջանակներ այսօր Նիկոլ Փաշինյանին ճանաչում են որպես դավաճան, թե այն մարդիկ, որոնք 2018 թվականին փողոցեն դուրս եկել, թե այն մարդիկ, որոնք 2021 թվականին ընտրել են Նիկոլ Փաշինյանին, այսօր ասում են, որ մենք սխալվել ենք։ Այսինքն Նիկոլ Փաշինյանը չունի ձայն
եւ չի ունեցել 2021 թվականին, բայց Նիկոլ Փաշինյանը ինչպես եւ խაფել է 21 թվականին եւ բանսարկություններով եկել է իշխանության, մարդկանց կալանավորելով, վախեցնելով, ողջ վարչական ռեսուրսը օգտագործելով, մարդկանց նկատմամբ կեղծ շինծու քրական գործեր հարուցելով, օգտագործելով ողջ ռեսուրսը, նրանք եկել են իշխանության, նույն ձև նրանք պլանավորում են անեն նորից, եթե նրանք հասկանան, որ նրանց պետք է արտահայտ ընտրություններ, թեև պետք չի վստահ լինել, որ դա ևս Նիկոլ Փաշինյանի կեղծ թեզը չի, որպեսզի ընդհանուր առմամբ ինչ-որ մի ժամանակ ձգի այդ խոսակցությունների համար, որովհետև նրանց մոտ այդպես է չէ, այդ պերֆեկտիվները սկսում են աշխատել այն ժամանակ, երբ որ մարդկանց ընկալման մեջ սկսում է բացահայտվել Նիկոլ Փաշինյանի ով լինելը, նրանք սկսում են շեղել հասարակության հայացքը իրականությունից եւ այլ ինչ-որ բաներ ցույց տալ, այլ ինչ-որ բաներ անել։ Եթե Նիկոլ Փաշինյանին իր գործընկեր Իլհամ Ալիևը չհամոզի, որ դու պետք է նոր արտահայտ ընտրությունների գնաս, ես այսօր չեմ տեսնում պատճառ, որ Նիկոլ Փաշինյանը պետք է գնա ընտրությունների, բայց չեմ էլ բացառում։ Ընդդիմության մեջ պետական մտածելակերպ ունեցող գործիչները ունեն այնքան համախմբվածություն, ունեցել են այնքան համախմբվածություն, որ բավարար է եւ բավարար է եղել պայքարելու Նիկոլ Փաշինյանի դեմ։ Մենք ունենք այնքան համախմբվածություն, որ կարող ենք ձևավորել համախմբվածություն Նիկոլ Փաշինյանի դեմ, այսինքն կոնսենսուս մինուս 1, կոնսենսուսը լինեն ընդդիմադիր այն ուժերը, որոնք որ պատրաստ են ոչ թե իշխանության համար կռիվանեն, այլ Նիկոլ Փաշինյանի իշխանությունից հեռացնելու համար կռիվանեն։ Եվ ուզում եմ նշել, որ ամենակարևոր բաղադրիչը, որը որ մեզ համար ամբողջությամբ հասանելի չի եղել, դա եղել է ժողովրդի միասնականությունը ընդդիմության հետ։ Այսինքն ընդդիմության կոնսոլիդացիա մենք կարողացել ենք ստանալ, լավ կոնսոլիդացիա եղել, թե վատ կոնսոլիդացիա եղել, կոնսոլիդացիա եղել է, այսինքն չի կարող լինել մի սենյակում 15 ուսակցության ներկայացուցիչներ եւ լինի բոլոր կարծիքները միևնույնն են։ Մենք ունենք մի կարծիք, որը որ միևնույնն է, դա Նիկոլ Փաշինյանի իշխանությունից հեռացնելու թեզն է եւ պնդումն է, որ այո, Նիկոլ Փաշինյանը պետք է իշխանության չլինի։ Մնացած թե ով ինչ ձև է պատկերացնում, դա արդեն այսօրվա օրակարգի մեջ չի մտնում, այսինքն մեզ պետք է ունենալ մի ուղղությամբ միասնականություն, այդ մի ուղղությունը պետք է լինի Նիկոլ Փաշինյանի հեռացում իշխանությունից եւ ազգային իշխանություն ձևավորելը։ Դրան պետք է միանա նաեւ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը։ Այսինքն ընդդիմությունը միայնակ չի կարող ոչինչ անել, ընդդիմությունը պետք է միանան մեր քաղաքացիները, որոնք որ պետք է ասեն այո, Նիկոլ Փաշինյանը պետք է չլինի, բայց դա չպետք է ասեն տունը կամ իդարատ հանդիպումների ընթացքում, այլ պետք է ասեն փողոցում, պետք է ասեն բարձրաձայն, եւ այսօր մեր հանդիպումների ընթացքում նաեւ մենք տեսնում ենք մարդկանց պատրաստակամությունը, մենք տեսնում ենք մարդկանց դժգոհությունները, մենք տեսնում ենք երիտասարդների շրջանակներում դժգոհությունները եւ Հայաստանի Հանրապետությունում այլևս ապակա չտեսնելը, մենք տեսնում ենք սահմանամեծ մարզերի բնակիչների մոտ վաղվա օրը չպատկերացնելը, քանի որ նրանք ունեն անվտանգության 0 վստահություն, նրանք ասում են, որ մենք պետք է կարողանանք մեր տունը, մեր, չգիտեմ, մեր ընկերներով, մեր բարեկամներով կարողանանք պահենք, որովհետև այսօր մենք պետության վրա չունենք վստահություն, այսօր մենք չունենք պատկերացում, թե ինչ ձև է լինելու վաղվա մեր օրը, քանի որ վաղվա մեր օրը պատասխանատուն եւ դե ֆակտո եւ դե յուրե Նիկոլ Փաշինյանն է։ Եվ այսօր Հայաստանի Հանրապետության քաղաքացին, ով դարել է Տուգանքի մածերան, ով դարել է իր երկրում պատանդ, քանի որ նա չգիտի իր հետ ոնց են վարվելու, նա չգիտի այսօր այստեղ ինչ որ հող ցան, հողի վրա ինչ կարտոֆիլ ցանի, վաղը թուրքը չի գալու, ասի իմ նա դուրից։
Օրդանելյան, բայց մտավախություն չունեք, որ այդուհանդերձ այդ լայն կոնսոլիդացիան հերթական անգամ ձախողվի որոշ ընդդիմադիր գործընկերների խիստ կառուցողական հարաբերությունների պատճառով իշխանության հետ։ Մյուս կողմից էլ, երբ դուք փողոցում չեք, փողոցում հայտնվեցին զանգ, մանգ, այսինքն այնպիսի մարդիկ, ովքեր ոչ վաղ անցյալում, հա, Նիկոլի հետ էին, Նիկոլի կողքին էին, իր պատգամավորներն էին կամ առնվազն իր հետ շատ սերտ հանդիպումների մեջ էին։ Տեսեք, անդրադառնալով այդ թեմային, ուզում եմ նաև անդրադառնալ այն ընդունումներին և այն քննադատություններին, որոնք որ երբեմն հնչում են։ Այն է, թե ընդդիմությունը ինչ է անում, ընդդիմությունը պետք է ինչ-որ գործողություններ անի, որոնք որ չի անում, ընդդիմությունը խանգարում է, այն որ հրանտը գալիս է փողոց, լիանը չի ուզում էլ գա, նման թեզեր գեներացնողները ինձ ուզում են հարցնել. Ժողովուրդ ջան, ու՞ եք բա։ Փողոցում ոչ մեկ չկա, փողոցում ձեր ասած ինչ-որ օղակները, որոնք որ հավաքվում են 5, 3 կամ 7 կամ 20 հոգով, բա եկեք դուք արեք, եկեք բեմը հավաքեք, օրակարգը թելադրեք, ստեղծեք օրակարգը, ասեք Հայաստանի Հանրապետության քաղաքական ուժեր, եկեք մասնակցություն ունեցեք, թող ինչ-որ մի քաղաքական ուժ ասի, չէ, մենք չենք գալի ձեր այդ մասնակցությունը, դուք էլ հրապարակային ասեք, որ այ մենք այս քաղաքական ուժին ասել ենք եկեք մասնակցեք, չենք մասնակցել, այսինքն ինչ ստացվում։ Ստացվում է, որ դուք ոչինչ չեք կարողանում անել, դուք տունը բազկաթոռին նստած մեզ քննադատում եք նրա համար, որ մենք ձերբակալվում ենք, մեր վրա հատուկ միջոց են կիրառում, կարակում են վրեքներս, որ մենք գիշերը պալատկեքի մեջ ենք քնում, որ մենք փողոցների վրա պարկում ենք, որ մեքենա չթողենք անցնի, որ մենք փորձում ենք մեր երկիրը պահենք, մենք ամեն ձև փորձում ենք, հիմա մենք հասկանում ենք, չի կարելի մարդկանց մեղադրել, որ գիտեք ինչ կա վատ է փորձում այն դեպքում, որ դուք բազկաթոռը նստած պուլտով թերթում ես, այսինքն նայում ես Թումանյան փողոցը, հետո պուլտով թերթում ես, հիմա արդեն Սայատնովա փողոցը։ Դուք ազատ ա, բայց գնացեք արեք։ Բայց դե իրանք չեն անում, Հրանտ ջան։ Ինչ է որ անում են, անարդյունք է այսօր, շատ ուրախ ես յուրաքանչյուր պայքարին կողմ եմ, թե դա լինի մի հոկանոց, թե դա լինի 3 հոկանոց, թե դա լինի 50 հոկանոց կամ 10,000 հոկանոց, մենք, մեր քաղաքական ուժը յուրաքանչյուր պայքարին, որը որ միտված է Հայաստանի Հանրապետության շահը սպասարկելու, որը որ այլ օղակներով չի ֆինանսավորվում, մեր բոլորիս համար հայտնի տարատեսակ գրանտակերների կողմից չեն ֆինանսավորվում, մեր բոլորիս հայտնի տարբեր կենտրոններից չեն ուղղորդվում, մենք կողմ ենք յուրաքանչյուր հայանպաստ ինչ-որ զարգացումներին, որոնք որ կանեն թե երիտասարդությունը, թե այլ սեգմենտի ներկայացուցիչներ, մենք ոչ միայն կողմ ենք, մենք նաև մասնակից ենք դառնում, այսինքն այսօր չի կարող մեկ քաղաքական գործիչ կամ մեկ հասարակական կազմակերպություն գա ասի, որ մենք հանրապետական կուսակցությունից խնդրել ենք մեր պայքարին օգնել, այսինչ բանով հանրապետական կուսակցությունը ասել է, ոչ մենք չենք օգնի, մարդկային ռեսուրս կլինի, խորհուրդ կլինի, այլ ուղղություն կլինի, մենք մեր աջակցությունը առաջարկել ենք, միշտ առաջարկում ենք և մենք միշտ եղել ենք օժանդակողի դերում, նաև մենք օժանդակել ենք թե մեր թիմով, թե մենք միշտ եղել ենք պայքարի խրամատում և եղել ենք առաջամարտիկը յուրաքանչյուր պայքարի, որը որ ծավալվել է այսօր Հայաստանի Հանրապետությունում 2018 թվականից հետո քաղաքական այս իրավիճակը ուղղելու համար, մենք միշտ արել ենք մեր քայլերը, բայց այսինքն այն մարդիկ, որոնք որ իրենց սեփական ծառն են ջրում և իրենք ուզում են, որ Նիկոլ Փաշինյանը գնա, իրանք գան իշխանության, կամ իրանք ասում են, որ լավ է եղել, որ 2018 թվականին իշխանությունը փոխվել է, բայց վատ է եղել, որ Նիկոլն է եկել, ոչ թե մենք, այդ մարդիկ էլ են Նիկոլ, այն մարդիկ, ովքեր որ կռիվ են անում իշխանության համար, իրանք Նիկոլ են, այն մարդիկ, ում համար որ իշխանությունն է կարևոր, ոչ թե պետությունն ու պետականությունը, իրանք Նիկոլ են, դա արդեն այդ փաստ է և դա մենք միշտ նշում ենք։ Բարդանելյան, ասում եք մարզերում մազային այցելությունները մրցանակում եք, որ խիստ նվազել է Նիկոլ Փաշինյանի վարկանիշը, չգիտեմ ինչքան նվազել, թե չի նվազել իրականում,
Բայց դա հարցի լուծում չի կարող տալ, որովհետև հակադարձ հակառակողությամբ արդյոք աճել է ընդդիմության վարկանիշը ձեր հանդիպումներում, արդյոք մարդիկ Նիկոլ Փաշինյանին ատելով վստահում են ընդդիմության այդ դեպքում, երևի նոր ձեր ասած համաժողովական կոնսոլիդացիան կլինի, համախոհում կլինի և մարդիկ, չգիտեմ, այս կուսակցության կամ այն կուսակցության կամ ընդհանուր ամբողջ ընդդիմության հետևից կգնան, վստահում են արդյոք? Ինձ համար Հայաստանի Հանրապետությունում այլևս արդեն երկար ժամանակ է չկա ընդդիմադիր և իշխանական դաշտ։ Ինձ համար Հայաստանում կան հայեր, որոնք որ պայքարում են Հայաստանի Հանրապետության գոյության համար, կան հայրենատեր, հայամետ գործիչներ և կան թուրքահպատակներ և գործիչները, որոնք որ չեն նեղում, որ իրենց ասում են, որ դուք թուրք եք կամ դավաճան եք, որովհետև նրանք գիտեն, որ նրանք կամ թուրք են կամ դավաճան են։ Դա մեկը։ Երկրորդը, ժողովրդի շրջանակներում, հասարակության շրջանակներում ընկալման փոփոխությունը տեղի է ունեցել իրենց մաշկի վրա վտանգի առկայությունը, որը զգացել են։ Ժողովրդի կողմից փոփոխություն ընկալման տեղի ունեցել Նիկոլ Փաշինյանի սրտերի բացահայտման արդյունքում, որովհետև Նիկոլ Փաշինյանը օգտագործել է իր պոպուլիստական զինանոցը, ողջ զինանոցը, որպեսզի խափի մեր հասարակությանը, որպեսզի ասի, որ այս ասֆալտը ես անում եմ ձեր գյուղում, սա միայն սա է կարևոր ձեզ համար, բայց այսօր այդ քաղաքացին հասկանում է, որ այդ ասֆալտը արվել է իր գումարով մեկ, երկրորդը այդ ասֆալտը արվել է և այդ գյուղը տարվել են Թուրքին։ Այսինքն պետք չի լինել ակադեմիկոս, որ հասկանա սա պարզ ճշմարտություն է և մարդիկ դա շատ լավ հասկանում են։ Երկրորդը հասարակության մեջ, օրինակ նայեք, ես օրինակ բերեմ ինձ վրա, ես իշխանության ներկայացուցիչ երբեք չեմ եղել։ Այսինքն մինչև 2018 թվականը ես ոչ մի պետական պաշտոն չեմ զբաղեցրել, ես ոչ մի չարաշահում չէի էլ կարողանել, որովհետև ես պետական պաշտոնի չեմ եղել և մեր այսօրվա թիմի բյուրեկացած հանրապետականների մեջ չկա մարդ, ով ինչ-որ չարաշահում է արել, չկա մարդ, որ ինչ-որ ձև, ինչ-որ չարաշահմանը մասնակից է եղել և դա կարող եմ պնդել այնքանով, որ եթե մեզնից մեկը լիներ ինչ-որ չարաշահում անող, բացահայտ կձերբակալվեր և ցույց կտայ ինչի, ոչ թե Ապոլինի կձերբակալեր, ինչպես Արմեն Աշոտյանին ձերբակալել Շինց ու քրեական գործի շրջանակը, որով ոչ մի բան չեն կարողանում ապացուցել, ոչ մի վկա չկա, ոչ մի բան չկա, դե Նիկոլ Փաշինյանը չի կարող 500 հոգու այդպես կառավարել, որովհետև արդեն ուզած չուզած իր տերերը պետք է խոսան դրա մասին, հիմա լռում են դեր, որովհետև Նիկոլ Փաշինյանի համար դա իրանց օրակարգը և Նիկոլ Փաշինյանի օրակարգը միևնույն ուղղությամբ է գնում։ Բայց վերադառնալով մեր հարցին, նայեք, ես եկել եմ Հայաստանի Հանրապետական կուսակցություն 2008 թվականի ապրիլի 23-ից հետո։ Հիմա դուք որպես քաղաքացի մտածում եք, չէ՞, որ ես եկել եմ, ուրեմն ես տեսել եմ, որ այս քաղաքական ուժը իր ղեկավարի երրորդ նախագահ Սերժ Սարգսյանի գլխավորությամբ պետականամետ քաղաքական ուժ է, որը որ քայլեր է ձեռնարկում, որ մեր երկիրը անվտանգ լինի։ Եվ հասկանալով այդ անվտանգության արդեն խոցելի դառնալը, փորձել եմ ես այնպես անեմ, որ ոչ Արցախը սրանք տային, ոչ նմանատիպ բաներ։ Հասկանում են, բայց մարդիկ։ Հիմա մարդիկ շատ լավ սկսել են գիտակցել, իմացածը։ Իրավ գիտակից ցածր իրավագիտակցում ես օգտակարացիները հասկանում են, դա դուք մի շեշտը դրեք իրավագիտակցում։ Բոլոր մեր շրջանակները տարատեսակ, այսինքն թե լիներ բժիշկ, թե լիներ գյուղացի, թե լիներ բանվոր, մարդկանց մեջ խոսույթը փոխվել է,
Այսինքն մարդկանց մեջ անկալումները փոխվել են։ Այսինքն այլևս չեն ասում Քոչարյանն ու Սերժ Սարգսյանն էին տվել, Խեչնիկովը